Լիբանանի և Հայաստանի պետական նոր ներքերի կատարումով մեկնարկեց Լիբանանի նախագահ գեներալ Էմիլ Լահուդի պետական այցը մեր երկիր։ Հայաստանյան հողում բարձրաստիճան հյուրին դիմավորում էր երկրի ողջ քաղաքական էլիտան։ Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանը տիկնոջեց, ազգային ժողովի նախագահը, վարչապետը, արտգործնախարարն ու այլ պաշտոնյաներ։ Լիբանանի նախագահին ուղեկցող կազմը պակաս ներկայացուցիչական չէր, ու թեև գեներալ Լահուդը 4-րդ իշխանության ներկայացուցիչների հետ այսօր չշփվեց, սակայն լիբանանյան պատվիրակության կազմում լրագրողների թիվը 2 տասնյակից ավել էր։ Նախագահ Էմիլ Լահուդի հայաստանյան այցելության ծրագրում առաջին հանդիպումը Ռոբերտ Քոչարյանի հետ էր, և միջ Հայաստանի և Լիբանանի նախագահները զրուցում էին առանձին, իրար հետ շփվում էին երկու երկրների կառավարությունների ներկայացուցիչները։ Արդյունքում այսօր ստորագրվել են համաձայնագրեր, ըստ որոնց Լիբանանի և Հայաստանի կառավարությունները համագործակցելու են առողջապահության, բժշկության և սպորտի բնագավառներում։ Դրան հետևել են ընդլայնված կազմով բանակցությունները։ Հայաստանի նախագահը կարևորել է արաբական երկրների հետ բարեկամական կապերի հաստատումն ու համագործակցությունը տարբեր ոլորտներում։ Հայ-Լիբանանյան հարաբերությունները բարձր է գնահատել նաև Լիբանանի նախագահը, ըստ նրա երկու երկրները բազմաթիվ ընդհանրություններ ունեն։ Օրվա երկրորդ կեսին ծրագրված էր այցելությունը ծիծեռնակաբերդ։ Ոչ պաշտոնական տվյալներով մոտ 70 000-անոց հայ համայնք ունեցող երկրի նախագահը եղավ ցեղասպանության թանգարանում։ Լիբանանյան պատվիրակությանը ուղեկցող և Հայաստանի պատմության որոշ դրվագներ ներկայացնող թանգարանի տնօրեն Լավրենտի Բարսեղյանը փաստեց, թե մեր երկրների իրողությունը այն է, որ դրանք երկուսն էլ ստիպված են եղել դարերի ընթացքում պայքարել անկախության համար։ Այս տարի Լիբանանում Հայաստանը արաբական աշխարհին ներկայանալու է իր ապրանքատեսականիով, նաև միջոցառումներ են անցկացվելու քրիստոնեության ընդունման 1700-ամյակի կապակցությամբ։ Իսկ այցելությունը ծիծեռնակաբերդ ավարտվեց նրանով, որ Լիբանանի նախագահը տնկեց իր երկրի հավերժությունն ու բարեկեցությունը խորհրդանշող փոքրիկ եղերևենի։ Քրիստինա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Վարդան Զիլֆուղարյան, Լրաբեր։